Շարունակում ենք խաղալ Մաֆիայի չորրորդ մասը, որը կոչվում է Mafia The Old Country, այսինքն, այսպես ասած, հին մաֆիա։ Новый штрек очень глубоко, так что не тяните время. Найдите Федерико и его Каруси и побыстрее. А если там газ? Внизу есть фонари. Найдете, возьмите с собой. Он тебе объяснит, что к чему. Ինչ է եղել, աշխատողներ են Я пойду. անհետացել, եւ մտածում են, որ այդ աշխատողները Спускаются в нижние туннели. մահացել են գազի Все, թույնավորումից։ топайте, а? И пока их не найдете, не возвращайтесь. И сразу обратно. Пошли. Бери фонарь. Если начнет вспыхивать, значит, тут грису, газ. Ясно? И что тогда делать? А сам как думаешь? Ноги уносить. Тебя что, не посылали проверять шахту на газ? Ղեկավարները Я про эту ուղարկեցին шахту только այն рассказы մտքով, слышал. կարծես թե Ты знаешь, куда որ нам պետք է գտնեն Я այդ её знаю. անհետացած աշխատողներին, Держаться рядом. մտածելով, որ նրանք հնարավոր է, որ ողջ լինեն։ Минки, тут не пройти. Надо искать обходной туннель. Федерико! Ты там? Դե հիմա ինչ պետք է անենք։ Պետք է գտնենք այդ աշխատողներին, դե պարզ է, որ աշխատողներին մենք ողջ չենք գտնում, այլ գտնում ենք մահացած, քանի որ գազի արտահոսք է լինում, Здесь есть որը проход. կտեսնեք Я ընթացքում։ сразу за тобой. Будь осторожен, ладно? Նաև մի փոքր առաջ անցնենք և ասենք, որ այս հանքից ցավոք սրտի Էնձոյի ընկերը դուրս Здесь չի туннель գալիս, обвалился. այլ մնում է փլատակների տակ։ Դե ինչ, այժմ Давай մանկանք сюда. այդ ճանապարհը։ Ոնց որ թե ինչ որ ճամփա գտանք։ Շարունակենք։ Հա, ասեմ, որ Инструменты. արդեն Но если они не այս работают, միսիայից հետո խաղը То где они? բավականին հետաքրքրությունն է, հետաքրքրության մակարդակը կտրուկ աճում է։ Այս հանքից դուրս գալուց հետո արդեն լուրջ զարգացումներ են տեղի ունենալու։ Тут так тихо. Может, с ними что-то случилось? Это самая глубокая и крупная шахта здесь. Если они заблудились, мы их даже не услышим. Հա, բայց Էնձո ընկեր ասում է, որ նրանք հնարավոր է կորած լինեն, բայց դե նրանք չեն Сюда. կորել, այլ մահացել են գազի Придется թույնավորումից։ спускаться. Иначе. Էս ուր ընկանք։ Չէ, կարևորը սաղ մնացինք։ Կարևորը բոլորս առայժմը ողջ առողջ ենք։ Эй! Федерико! Черт. Да где же они? Кристо! Այս էլ մեր աշխատողներն էին, որոնց որ մենք ման ենք գալիս և դրանք մահացել են գազի թույնավորումից։ Может, пока рассеялся? Надо уходить отсюда. Скажем остальным. Пусть их потом заберут, да? А? Ложись! Կալչոցները, վրա։ Այս խաղը ես արդեն մեկ անգամ անցել եմ, բայց որ ասեմ, սենց մանրակրկիտ հիշում եմ, սուտ կլինի։ Ահա, գազը դուրս եկավ, հիմա պետք է փախնենք, հա։ Бежим! Փախանք, փախանք։ Беги! Скорее! Газ! Нам надо отсюда убираться! Իմիջիայլոց, բան, տես վազելու ընթացքում մեր կյանքը էլ է քչանում ու հələ տենամ տեղ կասեմ, Надо պես է։ всех предупредить! Ага, только сперва выберемся. Էդի հարց է։ Сперва выберемся или нет? Չէ, հələ որ Հələ որ շուտ է, հենց որ ընկերը մահանում է հանքից դուրս գալու մասերում, հələ որ չէ։ Ոնց բայց փախենք, փախանք, փախանք։ Վայ, վարա։ Այ միջայլոց հենց մի քիչ Проклятие! կանգնում ենք, միանգամից մեռնում ենք, կամ գազի թույնավորում է լինում, կամ քար են գնում գլխներիս։ Պետք է սենց ինչ-որ արագ վազենք, որ հանգած բան չլինի։ Հենց մի պահ կայնեցիք, всё։ Я застрял! Ահա, Хватайся за руку! հասցրինք փաստորեն։ Չպիտի կայնենք, վազանք, վազանք։ Համ գազի թույնավորում է, համ քարեր են ընկնում գլխիս, ավելի շուտ մեր հերոսի գլխին։ Վայ, քարայ ընկա։ Էսի բան չեղավ։ Չեմ էլ հիշում։ Ուրա մեր ընկերը։ Հա, չէ։ Հələ որ բոլորս ողջ առողջ ենք, բայց պետքա շտապենք, քանի դեռ թույնավորում չենք ստացել։ Сюда! Давай! Еще немного! Скорее! Վազանք էլի։ Беги! Не сбавляй Ավժը темп! բայց հայ խեղդ ունենք, մի քիչ նիտո բան Я уже անեմ, вижу выход! միսիան պռավր կտանք ու նորից պիտի սկսենք անցնել այս հատվածը։ Ոնց որ անցանք, թե չէ, ոնց որ թե անցանք։ Ոնց որ թե անցանք, բայց ցավոք սրտի մեր ընկերը Минки! Деньги! մնում է։ Забудь! Надо уходить! Սխալ որոշում էր, Вот они! շատ սխալ։ Идем! Забрал! Да. Լավ չեղավ։ Բայց դե նաև խաղի իմաստն է էլի դրանում, որ ոնց որ մի վազեք տենց փողերի հետևից, կյանքը ավելի իրականում թանկ է, քան փողերը։ Չնայած այդ ասացվածքը ավելի շատ առաջինի մեջ է, քան սրա, բայց ստեղ էլ է գտնում այդ ասացվածքը իր տեղը։ Դե ինչ, այսօր այսքանը, հետևեք մեզ և հետևեք մեր մյուս վիդեոներին, հետաքրքիր է լինելու։